Ակագիծարդ լիսախըմցիպո ունիվերստեջի սարդաշորիսո սամեսնիերո կոնպերենցիա էնը դա կուլտուրա գայիքսնա։ Կոնպերենցիացիս պերգանցել դարի դատրուլի օրդենի չամողալիբեպիս ասից լիստավուսեց Ես արի ադամյանեբի ումլեպից Քութայիսի դան իշունեն դա, Քութայիսի ռոմ է պերեբա, ամիտ գիտե ծալիան կանսագութրեպուլի է, ստետի կոնպերենցի էբի ամախլեպս չյանի ունիվերսիտետիս սամեցնի ռոտոնես, ունիվերսիտետ Ակտիվովասաց ողտույս դա ուջերտ խաս։ Սիազիար ուգործ տամսրեպի արյանց խոզասք ուկեղնը բիտան չամուսուլի ասեմ է մատին աշրոմ է բիագամուկ զամմատիկացարի չույնտույս ծալիան սասի խարուլով դա կարգի ծիտքնոց Սատաց ուստատ համադամիան էպմա ես դիդի էպոք աշեք։ Մես համեջր տարդեպա ես կոնպերենցիը էնադա կուլտուրը ձալեր միշնելովանի արիս, գեոգրապիակ հայիզարդա ձալեր միշնելովնա թոզդախութի սախեմցիպոս առումատգեն լ